Rafi Sambel. Ողական ամրոցը Անցավ աշունը, անցավ եւ հայոց դառնաշունչ ձմեռը, տարոնի ընթացակ դաշտավայրը դեռ նոր էր սկսել կանաչազարդվել նորաբույս խոտերով, դեռ նոր նորեկ ծիծեռնակը ավետում էր գարնան ուրախալի վերադարձը, լռեց փոթորիկը, դադարեց բկաբեր բորեացը, եւ նրանց փոխարեն անուշ սյուքը մեղմալիքներով անցնում էր թավշապատ հովիտների վրայով, տարածելով դեպի ամեն կողմ կյանք եւ զորություն։ Գարնանամուտի առաջին առավոտն էր։ Ողական ամրոցը այս առավոտ մի առանձին հրապուրիչ տեսք էր ստացել։ Պատերը եւ սենյակների ճակատները դրսից ու ներսից պատած էին կանաչ թուփերով ու թարմ տերևներով։ Ծառաները, սպասավորները, նաժիշներն ու աղախինները ամեն քտոնական հագուստներով զարդարված, ձեռքները եւ մազերը կարմիր ներկած բազվզում էին այս ու այն կողմ եւ օրվա պատշաճին վայել պատրաստություն էին տեսնում։ Ամբողջ ամրոցը շնչում էր խորին, հոգեզվարթ բերկրությամբ։ Արևի առաջին ճառագայթների հետ որոտացին պալատական նվագարանները և շարունակում էին անլռելի հնչյուններով ածվին։ Ողական ամրոցը տոնում էր գարնանամուտը, որ միևնույն ժամանակ էր պարսից տարեմուտը։ Դա չէր հայոց սիրելի նավասարդը, հայոց նոր տարին, որ յուրաքանչյուր ամիս աշխարախում բազմությամբ տոնվում էր աշտիշատի ծաղկազարդ տաճարներում։ Դա հայոց համար բոլորովին խորդ և բոլորովին օտար մի տոն էր, որ առաջին անգամ կատարվում էր Մամիկոնյան ամրոցում։ Դա պարսկական տոն էր։ Ինչեր չփոխվեցան, ինչ նորամուծություններ չեղան սկսյալ այն օրից, երբ Սամվելը թողեց այդ ամրոցը։ Հին, իրանց նախնական ծեսերին ու սովորություններին հավատարիմ մնացած ծառաներն ու աղախինները այլևս չկային։ Ոմանք կամովին հեռացան, ոմանց հեռացրեց Սամվելի խստասիրտ մայրը։ Նոր ծառաներն ու նոր աղախինները կրում էին պարսկական հագուստներ, խոսում էին պարսկերեն, նրանցից շատերը պարսիկներ էին։ Հայ քահանան այլևս մուտք չուներ այդ ամրոցում, նրա փոխարեն յուր կրոնական պաշտամունքը կատարում էր պարսիկ մոգը։ Տնային վարժապետները, դասյարակները, դայակներն անգամ, որոնք կրթում էին մանուկներին քրիստոնեական ոգով, քրիստոնեական առաքինություններով փոխված էին։ Նրանց պաշտոնը կատարում էին պարսիկ մոգերը ուսուցչանելով Մացդեզանց կրոնի հրահանգները։ Կերակուրներն անգամ փոխված էին, ըմպելիքներն անգամ փոխված էին։ Փոխված էր և սենյակների կահավորության սարք ու կարգի ձևը։ Հին ավանդական սովորությունների փոխարեն տիրապետում էր նորը, պարսկականը։ Վաղեմի նահապետական կարգերի փոխարեն, որոնց գեղեցկությունը հենց նրանց պարզության մեջն էր, տիրապետում էր պարսկական զեխությունը, պարսկական շռայլությունը։ Չկային նաև ամրոցի մյուս բնակիչները։ Մուշեղ Մամիկոնյանի ընտանիքը տեղափոխվել էր Տայոց երկրի Երախանի Բերթը։ Վարդան Մամիկոնյանի այրին, Տիկին Զարուհին յուր զավակների հետ գտնվում էր նույնպես Երախանի Բերթում։ Չկար և Նազելի Որմիզ դուխտը, Սամվելի խորթ մայրը։ Նա հենց այն ժամանակ թողեց ողական ամրոցը և գնաց Պարսկաստան, երբ Սամվելը հեռացավ այդ ամրոցից։ Ամրոցում մնացել էր միայն Սամվելի հարազատ մայրը, Տիկին Տաճատուհին, որ այժմ միանգամայն նրա տերն ու թագուհին էր։ Նա այս առավոտ միայնակ շրջում էր ամրոցի մեծ դահլիճում, ուշադրությամբ զննում էր յուրաքանչյուր առարկան, յուրաքանչյուր մանրամասնությունը, տեսնելու արդյոք ամեն ինչ յուր տեղումն էր, արդյոք ամեն ինչ կար, թե մի բան պակասել էր։ Նրա ամբողջ հագուստը փայլում էր ոսկու և գոհարների մեջ, փայլում էր և նրա սիրուն դեմքը։ Մերուժանի մեծամիտ քույրը Մերուժանի գեղեցկությունն ուներ, բայց զուրկ էր եղբոր դեմքի վսեմ արտահայտությունից։ Դահլիճը տոնի պատշաճին համեմատ շեքեղ կերպով զարդարված էր, հատակը պատած էր ամենաթանկագին գորգերով ու օթոցներով, պատերը ծածկված էին ամենանուրբ դիպակներով և մետաքսյա գույնզգույն կերպասներով, լուսամուտներում հաղճապակյա գեղեցիկ թաղարների մեջ դրված էին նոր բացված ծաղիկներ և զանազան մշտական աճ բույսեր։
ջրի, գինու, օշարակների անոթներն անգամ, որ շարված էին սեղանի վրա, պատած էին հրաշալի կանաչազարդությամբ. Ամեն կողմում կանաչ, ամեն կողմում դալարիկ, ամեն կողմում ժպտում էին ծաղիկները, նորեկ գարնամբերած պարգևները. Ամբողջ դահլիճը սրսկած էր անուշահոտ վարդաջրով և բուրում էր ախորժելի հոտավետությամբ. Նոր տարին քաղցրացնելու համար պատրաստված էին զանազան տեսակ նուրբ քաղցրավենիներ, որ համեմած էին արևելյան անուշահոտ համեմներով. Տեղային պտուղներից ընդարձակ նախշուն խաներով դրված էին սեղանի վրա 7 տեսակ 4 մրգեղեններ, որ խառնել էին միմյանց հետ. Թեև այդ տոնը հայոց համար բոլորովին խորթ էր և նորամուտ, բայց Սամվելի մայրը տոնի թագուհին այնքան շնորք և ճաշակ ուներ, որ կարողացել էր բավական վայելուչ ձև տալ նրան։ Այդ էր պատճառը, որ շատերը պատրաստվել էին մասնակցել, եթե ոչ համակրելով, այլ ավելի տեսնելու բաղձանքով։ Բայց կային և այնպիսիները, որոնց թիվը փոքր չէր, որ պատրաստվել էին մասնակցել ամենայն սիրով և հաճությամբ։ Հետանոսական հին սովորույթների և հին պաշտամունքների խորին հետքերը դեռ ոչ իսպար ջնջված էին քրիստոնյա Հայաստանից, իսկ ոմանք ստիպված էին մասնակցել երկյուղ կրելով տիկնոտ չար վրեժխնդրությունից։ Մերուժանի քույրը և Մերուժանի անգթությունն ուներ, բայց զուրկ էր եղբոր մեծահոգությունից։ Նա դեռ միայնակ ճեմում էր շքեղազար դահլիճի մեջ, որ կազմ ու պատրաստ սպասում էր այցելուներին, որ պիտի ներկայանային յուր նոր տարին շնորհավորելու։ Նայում էր շրջապատող առարկաների ճոխության վրա և հիանում էր, բայց նրա հիացմունքը այնքան կարճատև, այնքան ռոպեական էր լինում, երբ դառնում էր յուր սրտին, յուր ներքին զգացմունքներին։ Վաղուց էր, որ ոչինչ տեղեկություն չուներ ամուսնից, տեղեկություն չուներ և որդու Սամվելի մասին։ Չգիտեր, թե ինչ էր շինում եղբայրը Մերուժանը։ Շարունակ հինգամից դառնաշունչ ձմերը այնպես սաստկությամբ կտրել էր ամեն հաղորդակցություն, որ նրան դեռ հայտնի չէր, թե ինչ աղետներ, ինչ ողբալի գործեր էր կատարվել հայոց աշխարի հյուսիսային կողմերում։ Բայց նա ներքին խուլ բնաստմամբ մի բան զգում էր և անախորժ բան։ Նրա շրջապատողների մեջ արդեն տարածվել էր մի ինչ-որ շշունչ, մի ինչ-որ քրտմնջոց, որ ամենայն ծածկամտությամբ աշխատում էին թաքցնել։ Այդ նկատում էր նա, և նրա ալետանջ սրտում ծակում էին զանազան կասկածավոր խոկումներ։ Մյուս կողմից յուր հպատակների մեջ նկատում էր մի տեսակ սառնություն, մի տեսակ բռնադատյալ խոնարհություն, որ հակամայից ցույց էին տալիս նրան։ Ինչ էր նշանակում այդ, նա դժվարանում էր ինքն իրան հաշիվ տալ։ Եղբոր Մերուժանի պարտության լուրը և ամուսնու սպանման բոթը յուր հարազատ որդուց դեռ նոր էին հասել տարոն, բայց տակավին պտտվում էին անստուգության մթության մեջ։ Ոմանք դժվարանում էին հավատալ, ոմանք, եթե հավատում էին, վախենում էին մի ուրիշին հայտնել, բայց այնուամենայնիվ այդ համբավները խորին ուրախություն պատճառեցին նրա հպատակներին, թեև դեռ ոչ ոք չէր համարձակվում յուր զգացմունքները արտահայտել։ Նա կատարեց ավելի, քան կարելի է կատարել, այն նորամուտ և խորթ ներմուծությունները, որ նրա ամուսինը և եղբայրը չկարողացան սրով ու հրով մտցնել հայոց աշխարում, նա մտցրեց Մամիկոնյանների խաղաղ տան մեջ անարյուն պատերազմով, այն տան մեջ, որ ամենահին ժամանակներից միշտ ներկայացել էր որպես մի ճշգրիտ տիպար քրիստոնեական բարեպաշտության։ Որքան ուրախ էր, որքան գոհ էր յուր հաջողություններով, նա արդեն հողը պատրաստած էր համարում և սերմը ցանած էր համարում, սպասում էր ցանկալի հունձին։ Եվ որքան պիտի սիրեր նրան ամուսինը, երբ յուր տանը վերադառնալու ժամանակ ամեն ինչ պատրաստ կգտներ։ Բայց ինչն էր դրդում այդ փարասեր կնոջը նետվիլ կրոնական խնդիրների մեջ, որ ավելի մեծ հանճարների գործն էր։ Իսկապես ոչինչ։ Եվ եթե նրա ամուսինը և եղբայրը զանազան քաղաքական նպատակներով էին առաջ տանում իրանց ապօրինի ձեռնարկությունները, նա ընդհակառակն նրանց նկրտումներն անգամ չուներ, նա չուներ նաև կրոնական հաստատ համոզմունքներ, բայց իբրև կին և նորասեր կին նա ուներ մի բան, նա ազնվական էր այդ բարի բուն նշանակությամբ։ Նրա համար ինչ որ վերևից էր գալիս, ինչ որ վերևներում էր կատարվում, բոլորը լավ էր։
Պարսից արքայական գերդաստանի հետ խնամության կապեր ունենալով, նա շատ անգամ առիթ էր ունեցել Պարսից Արքունիքում լինելու և ծանոթ էր Շապուհի ընտանիքի հետ. Արքունիքը հիացրել էր նրան, և որպես Շապուհի կանանց հագուստն ու զարդերը նրան դուր էին գալիս, նույնպես և դուր էր գալիս նրան Շապուհի պաշտած կրոնը. Աշխատում էր նմանվիլ, աշխատում էր, որ յուր զավակները նույն լեզվով խոսեին, որով խոսում էին Արքունիքում, աշխատում էր, որ նրանք նույն բարձր կրթություն ստանային, որ վայել էր Արքունիքին. Ինչ որ ազգային էր և ինչ հայկական էր, նրան խիստ սոսկական էր թվում և մինչև անգամ ամոթալի։ Ինչու միշտ կարմրել պարսիկների մոտ, ինչու միշտ պակաս մնալ, այդ մտքերը վրդովեցնում էին նրան։ Նա մոտեցավ լուսամուտին, նայեց արեգակին։ Ինչու այդքան ուշանում է, ինչ է նշանակում այդ, մտածեց ինքն իրեն և նրա անհամբեր դեմքի վրա երևացին բարկության նշմարներ։ Միթե յուր բոլոր պատրաստությունները պետք է ապարդյուն մնային։ Սպասավորները մեկ-մեկ ներս էին մտնում ու դուրս էին գնում, զանազան իրեղեններ բերելով ու տանելով։ Ներս մտավ և ներքինապետը, հաճոյամոլ Բագոսը, յուր լերկ ու լպիրջ դեմքով։ Թեև Բագոսը վայելում էր յուր տիկնոջ խորին հավատարմությունը, բայց դարձյալ տիկինը յուր արժանապատվությունից ստոր համարեց հայտնել նրան, թե կասկած ունի միգուցե տոնախմբությունը այն շեկեղությամբ չկատարվի, որքան ցանկալի կլիներ, բայց խորամանկ ներքինին այն աստիճան ուսումնասիրած էր յուր տիկնոջ բնավորությունը, որ հենց նրա երեսին նայելով հասկացավ, թե ինչն է աղմկում նրա փառասեր սիրտը, և կեղծ ժպիտը երեսին ասաց. «Մի քանի իրեղեններ պետք է դուրս տանել տիկին»։ «Ինչու»։ «Որովհետև տեղ չի լինի բոլոր այցելուների համար»։ «Այդ ահայքին դա լիճում»։ «Բայց այցելուների բազմությունն էլ ահայքին կլինի»։ Տիկին ուրախացավ, բայց թաքցնելով յուր ուրախությունը դարձավ դեպի ներքինապետը փոքրինչ զայրացած ձևանալով։ «Պետք է կարգ ու կանոն սովորեն, Բագոս. Հարկավոր չէ, որ ամեն մի այցելու մնա դահլիճում և ավելորդ տեղ բռնե. Նրանք կգան, ընդունված բարեմաղթությունները կանեն, և իմ օրհնությունը առնելով դուրս կգան գիծ սենյակը, այնտեղ կսպասեն. Երբ կվերջանա ընդունելությունը, այնուհետև ինձ հետ միասին կգնան Ատրուշանը, երկրպագություն տալու սրբազան կրակին և ներկա գտնվելու հանդիսավոր զոհաբերության արարողությանը. Հասկացար? Գնա ասա տաճարապետին, նա այդ կարգերը լավ գիտե, թող այնպես կարգադրե բոլոր ծեսերը, որ ամեն ինչ ըստ պատշաճին կատարվի և վայելուչ»։ Ներքինապետը գլուխ տվեց և անվերջ ժպիտը երեսին հերացավ։ Տիկինը մնաց միայնակ, այժմ նա հանգիստ էր, այժմ լիապես հույս ուներ, որ տոնախմբությունը փառավոր հաջողություն կգտնե։ Քառորդ ժամ չանցավ, երբ սենեկապետներից մեկը ներս մտավ, հայտնելով, թե ավականին և աստիճանավորները խնդրում են ներկայանալ։ Նա անցավ դահլիճի վերին կողմը, նստեց թանկագին գահավորակի վրա։ Այդ միջոցին պալատական բարձր դրանիկները կարգով շարվեցան նրա բազմոցի շուրջը։ Ամենքը զարդարված էին տոնական հագուստներով, ամենքը զրահավորված էին ոսկեզարդ զենքերով։ Ներս մտան աստիճանավորները և ամբողջ ավականին, նրանք խորին կերպով գլուխ տվին և լուր կանգնած մնացին դահլիճի պատերի մոտ։ Տիկինը մի առանձին հաճությամբ դարձավ դեպի այցելուները այդ խոսքերով. «Փառք և գոհություն պայծառ Արամազդին, որ ինձ պարգևեց երջանիկներից ամենաերջանիկը լինելու վիճակը, և ես բախտ ունեմ, ով սիրելի ավակներ, ձեզ հետ միասին տոնելու այն մեծահանդես օրը, որ տոնում է ամբողջ տիեզերքը. Թրջունն ու անասունը, վայրի խոտն ու ծաղիկը, և անտարի հսկա եղևնին այսօր ուրախ են, որովհետև նորեկ գարունը բերել է նրանց համար նոր տարի և նոր կյանք. Մարդը նույնպես պետք է յուր խնդակցությունը խառնե բնության ընդհանուր հրճվանքի հետ. Անցավ ձմերը յուր մահաբեր սառնամանիքներով, անցավ մռայլի ու մարախուղի թագավորությունը, ծագեց մեզ նոր օր յուր լուսապայծառ ջերմությամբ, իջավ երկնից սրբազան հուրը և յուր կենսագործող զորությամբ շունչ պարգևեց սառած տիեզերքին. Մեռած գետինը ուժ է ստանում, քնած ծառերը զարթնում են, ամենուրեք շնչում է աստուծո հոգին, ամենուրեք հարություն է առնում մահացած կյանքը. Բնության ընդհանուր գործնեության հետ սկսվում են և մարդու աշխատությունները. Հերկավարը յուր արորը տանում է դաշտը,
Այգեգործը սկսում է բրել խոնավ երկիրը։ Կանաչազար տարոտների վրա սփռվում են հովվի ոչխարները։ Աշխատանքը սկսում է երկալ, որպես երեգալիս ներշնչված, ոգևորված գետինը։ Ոչ միայն անհրաժեշտ է, ով սիրելի ավակներ, այլ մարդու սրբազան պարտքն է, որպես բոլոր արարածներից ավելի ուշիմագույնին և որպես բոլոր արարածներից ավելի արատությամբ վայելողին բնության պարգևները, որ նա նախքան յուր աշխատությունները սկսելը յուր գոհությունը մատուցանե այդ բոլոր բարիքները իրան պարգևողին։ Այդ իսկ նպատակով մեր արժանահիշատակ նախնիկը սահմանել էին գարնանամուտի տոնախմբությունը։ Բայց մենք մեր նախնյած ապաշնոր հետևողներս դադարեցինք կատարել։ Վերանորոգենք արդարն ու ճշմարիտը, վերադառնանք բնականին, ով սիրելի ավակներ։ Ահա այնտեղ անշեջ ատրուշանի մեջ վառվում է աստվածային հուրը, ամբողջ տիեզերքին կյանք և ջերմություն պարգևող արարչագործ զորությունը։ Գնանք և հանդիսավոր զոհաբերությամբ մեր սերն ու գոհունակությունը մատուցանենք այն զորությանը, որ անհասանելի և անքննելի Աստուծո սրբազնագույն օրինակ է մեր երկրի վրա, և թողորնյալ լինի նրա փառքն ու պատիվը։ Տիկնոջ ճառը այն աստիճան խորին տպավորություն գործեց հանդիսականների վրա, որ ամենքը միաձայն կրկնեցին, և թողորնյալ լինի նրա փառքն ու պատիվը։ Այնուհետև առանձին-առանձին մոտենում էին և ծունը դնելով տիկնոջ առջև համբուրում էին նրա աչը և ամենաջերմ բարեմաղթություններով ցանկանում էին նոր տարու հետ և նոր բախտավորություններ։ Տիկնոջ գահավորակի աջ և ձախ կողմերում դրված էին մի ափսեներ, որ բոլորած մատուցարանների ձև ունեին։ Աջակողմյան ափսեմ ոսկուց էր շինված և նրա մեջ դիզված էին ոսկյադրամներ, իսկ ձախակողմյան ափսեն արծաթից էր շինված և նրա մեջ դիզված էին արծաթյա դրամներ։ Այդ խորհրդավոր դրամները իբրև նշան արծաթյա և ոսկյա բախտավորության հատկապես կտրված էին նոր տարու անունով։ Պարսից արեգակնափայլ արքան միայն իրավունք ուներ նոր տարու սկզբում բաժանել յուր ավակներին այս տեսակ դրամներ և ընդդսմին պարգևել նրանց արծաթյա և ոսկյա բախտավորություններ։ Իսկ Մամիկոնյան տիկինը իբրև ընդհանուր տարոնի թակուհին, ցանկանալով ոչինչ պակաս չթողնել ընդունված սովորություններից, իրան թույլ էր տվել մի այդպիսի արտոնություն։ Երբ ավակները մերձենում էին նրա աչը համբուրելու, նա ձեռքը տանում էր դեպի արծաթյա և ոսկյա ափսեները և լի բռնով վերցնելով յուր մոտ դիզած դրամներից, խառնում էր միմյանց և ապա ընծայում էր նրանց փոխադարձապես, ինքն ևս ցանկանալով նոր տարու հետ և նոր բախտավորություններ։ Ցենեկային մանկլավիկները ոսկյա նախշուն սրվակներով թափում էին այցելուների ափերի մեջ անուշահոտ վարդաջուր, որով նրանք օծում էին իրանց երեսն ու մազերը։ Հետո մոտենում էին անուշեղենների սեղանին, վայելելու նոր տարվա քաղցրությունները։ Այնտեղ դրված էին ամեն տեսակ բարիքներ և ամեն տեսակ զվարճալիքներ, որոնց մեջ գլխավոր տեղը բռնում էր յոթնատեսակ չոր մրգեղենների կույտը, հայրենի երկրի բնության բարիքը։ Մի խումբ սպասավորներ շեկեղ կերպով հագնված, վարդապսակ գլուխներով կանգնած էին և յուրաքանչյուրն ձեռքում ուներ արծաթյա մեծ անոթներ լի զանազան տեսակ անուշահամ օշարակներով և գինիներով։ Անդադար լցնում էին ոսկյա գավաթներով մատուցանում էին հյուրերին։ Դրսում նվակարանները հնչում էին, երգում էր քաղցրաձայն գուսանը։ Այցելուները տևեցին բավական երկար։ Բազմությունը խումբ-խումբ ներկայանում էր և վայելելով տիկնոջ շնորն ու քաղցրությունը դուրս էին գալիս կից սենյակը, ուր պիտի սպասեին ներկա գտնվելու հանդիսավոր զոհաբերությանը։ Կից սենյակում ևս հյուրերի համար ամեն տեսակ մեծարանք պակաս չէր։ Այստեղ նրանք ավելի ազատ, ավելի հոգեզվարդ կերպով անձնատուր էին դինում իրանց բավականություններին, խոսում էին, ծիծաղում էին և յուրաքանչյուրը լի գոհունակությամբ արտահայտում էր յուր ուրախությունը։ Տղամարդերի ընդունելությունը վերջանալուց հետո սկսվեցավ կանանց ընդունելությունը։ Այդ վերջիների թիվը այնքան շատ էր, ներկայացան միայն ամրոցում ծառայող կանայքը և մի քանի աստիճանավորների տիկիններ։ Կրակի սրբարանում արդեն սկսվել էր պաշտոնակատարությունը։ Ամրոցի այն կողմում
ուր վաղեմի ժամանակներից կանգնած էր Մամիկոնյանների տոհմային եկեղեցին, ուր մի շարք խուցերում բնակվում էր դրան երեցը յուր պաշտոնյաների հետ և կերակրվում էին իշխանական սեղանից, այժմ նույն եկեղեցու տեղում շինված էր մի պարսկական ատրուշան։ Սամվելի մայրը քանդել տվեց եկեղեցին և նրա տեղում հիմնեց ատրուշանը։ Քրիստոնեական կրոնավորների խուցերում այժմ բնակվում էր դրան մոգպետը յուր մոգերով։ Բարձր ծյունազարդ տաճարի մեջտեղում մարմարյոնյա քարակուսի սեղանի վրա վառվում էր ոռմզդական սուրբուրը և յուր անշեջ բոցերը տարածում էր մինչև տաճարի ընդարձակ կամարները։ Մոգերը զգեստավորված ջերմակ հագուստներով և օծված անուշահոտ յուղերով հնչեցնում էին ձեռքերին բռնած փոքրիկ զանգակները և երգելով թափոր էին կատարում կրակի շուրջը։ Բազմությունը ծունր դրած տաճարի կամարների ներքո լսում էր և երկյուղացությամբ երկրպակություն էր տալիս։ Տաճարի մոտ պահած էին 100 հատ առողջ ու անբիծ խոյեր, սպիտակ, ձյունափայլ գեղմով և ոսկեզոծ եղջյուրներով, որ պիտի հազեին։ Այն օրը բոլոր հանդիսականները պետք է ուտեին սուրբ տաճարի սեղանից ճաշակելով զոհված միս։ Երբ սկսվեցավ համզան արարողությունը, հայտնվեցավ Մամիկոնյան տիկինը շրջապատված յուր դրանիկների վայելչակազ բազմությամբ։ Հանդիսավոր կերպով մերձեցավ սուրբ տաճարի սյամին և խորին ջերմերանդությամբ ներս մտնելով նախ երկրպակություն տվեց կրակին և ապա երեք անգամ պտտվեցավ սեղանի շուրջը։ Այդ միջոցին բազմության մեջ անցավ մի շշուկ, մի հանկարծակի իր առանցում, որ վերջը աղմկվեցավ ուրախաձայն բացականչություններով։ Բոլորի զարմացած աչքերը դարձան դեպի այն կողմը, ուր բացվում էին ամրոցի գլխավոր դռները։ Անհամբեր քայլերով ընթանում էր մի բարձրահասակ երիտասարդ, իսկ նրա ետևից մի ստվար խումբ զինված մարդիկներ։ Սամվել անունը հնչվեցավ հազարավոր բերաններում և բազմությունը մի կողմ քաշվելով ճանապարհ տվեց։ Երիտասարդը մոտեցավ տաճարին։ Սամվել, կրկնեց նաև մայրը և տաճարից դուրս վազելով գրկեց որդուն։ Հանդիպումը խիստ սրտաշարժ էր և միևնույն ժամանակ խիստ եղեռնական։ «Ախ, որքան ուրախ եմ, որքան երջանիկ եմ ես, սիրելի Սամվել», ասում էր կարոտյալ մայրը, բաց չթողնելով որդուն յուր գրկից, «որ դու ժամանում ես քո հայրենական ամրոցը մի այնպիսի բախտավոր րոպեում, երբ քո մայրը կատարում է գարնանամուտի մեծահանդես տոնախմբությունը. Քո ներկայությունը, սիրելի Սամվել, մի նոր փայլ, մի նոր շուկ կտա այդ տոնախմբությանը»։ Անսպասելի տեսարանը այն աստիճան հուզեց, այն աստիճան սաստիկ խռովության մեջ դրեց անբախտ երիտասարդին, որ նա բոլորովին շփոթվեցավ և մի բառ անգամ չգտավ պատասխանելու մորը։ Մայրը բռնեց նրա ձեռքից, ներս դարավ տաճարը։ Սամվելը թախծալի աչքերով նայեց կրակի վրա, նայեց և մոգերի վրա։ Փոփոխությունը չափազանց անմխիթարական էր։ Մտաբերեց, որ աժմյան ատրուշանը այն եկեղեցին էր, որտեղ աղոթել էին յուր նախնիկը և որի սուրբ ավազանից ինքը ծնունդ էր առել։ «Մայր», ասաց նա խռովյալ ձայնով, «ես ինձ բոլորովին դժբախտ եմ համարում, որ վերադառնալով իմ հայրենական ամրոցը, ամեն կարգ, ամեն սրբություն խանգարված եմ գտնում. Եթե ցանկանում ես, որ ես քո որդին լինեմ, հանգցրու այդ կրակը»։ Մոր աչքերը վառվեցան բարկության ոցով։ «Ես աստվածասպան լինել չեմ կարող, Սամվել», պատասխանեց նա զայրացած կերպով հրաժարվելով։ «Եթե դու իմ որդին ես, պետք է երկրպակություն տաս այն սրբությանը, որ պաշտում է քո մայրը»։ «Ուրեմն ես կսպանեմ քո աստծուն, մայր»։ «Չես համարձակվի, Սամվել»։ Մոգերն ու մոգպետը երկյուղից մի կողմ քաշվեցան։ Սամվելի մարդիկը շրջապատեցին նրանց։ Բազմությունը ապշած կերպով նայում էր, թե ինչով կվերջանա մոր և որդու կռիվը։ Տիկնոջ դրանիկներից մի քանիսը իրանց ձեռքերը տարան դեպի սրերը և զայրացած դեմքով սպասում էին նրա հրամանին։ Սամվելի մարդիկը նկատեցին այդ, իրանք նույնպես ձեռքները տարան դեպի սրերը։ Անզուսպ կատաղությունը տիրեց դժբախտ որդուն։ Նրա սպառնական դեմք այդ րոպեում ահռելի էր։ Խորին վրդովմունքով դարձավ դեպի մայր, ասելով. «Կրկնում եմ, մայր, հանգցրու այդ կրակը»։ «Անկարելի է, Սամվել»։ «Կրկնում եմ,
հանգցրու այդ պղծությունը, եթե ոչ ինչ կանես, քո արյունով կհանգցնեմ, անիրավ, թող մարդիկ ինձ անիրավ կոչեն, թող մարդիկ ինձ եղերնագործ կոչեն, ահա այն սուրը, որ սպանեց դավաճան հորը, կսպանե և ուրացող մորը։ Վերջին խոսքերի հետ նա ձեռքը տարավ դեպի մոր գլուխը, բռնեց գիսակներից, քարշ տվեց կրակի սեղանի մոտ, սուրը շողաց, տաք արյունը թափվեցավ սեղանի վրա, բազմության միջից լսելի եղան ուրախաձայն աղաղակներ, արժանի էր։ Ռաֆի Սամվել պատրաստված է Ռադիո Մարիամում 2017 թվականին։